Բարև, բարև, հայր ջան, բարի գալուստ Gaming Time Alik. Շարունակում ենք խաղալ Car Forcel Simulator 2023 խաղի 13-րդ սերիան արդեն ժողովուրդ։ Երկար բարակ խոսելու տեղը, միանգամից ժողովուրդ ջան, եկեք բաժանորդագրվենք Alik-ին, նախ հավանենք վիդեոն, տարածենք վիդեոն, կամ այդ մեկը տարածելը կարաք սերիան նայելուց հետո անեք վիդեոյի վերջում, ոնց հարմար կգտնեք ու սկսենք միանգամից խաղալ այս սերիան։ Նախորդ 12-րդ սերիան ժողովուրդ մենք սթրիմով անցանք, լիքը ավտոներ ձեր ուզած համարներով առանք, ծախեցինք, ստե աուկցիոնով ավտոներ առանք, այս երկու ավտոն ստեյա մի հատ շուտ սարքել են երևի արդեն, այս ավտոն սարքածա, այս ավտոն վսյով պարյատքե, դա, էտը խարաշո։ Գնացինք, ռմ, կամանց կամաչ խպես, ապրես, ապրես, էրութը ժողովուրդ, այսիք եղթոտա պրոստը դերպտի լվանանք ժողովուրդ, համարները արագի մեջ, դնում ենք, բանդաժները, բանդաժները վատը չի, որո, շուտ, շուտ, ժողովուրդ, այսենց, այսօր լիքը ավտո պտի առնենք, լցնենք, այսենց մեր սալոնի հայատը պետք է լցվի այսօր։ Ու վայց սիեսնի ապլաչոնի ես չիտա, այսա, այսա, կոպելու էր արա տեսակ չէ, բայց կա այլ էր տանել մոյկա գիտեք չէ ժողովուրդ, նու, ովշեն, պետ չի մոյկա, մյուս ավտոն էլ բերում ենք, ժողովուրդ էս այս մեծացրած հայատը սարանունի, պտի լիքը ավտո ունի, լիքը, չնայած կարող շատ թանգար ավտոն էր առնենք, դենց չստացվի լիքը շարել, բայց պետք է աշխատենք էս սերայում լիքը գոնը մի 10 հատ շարենք, գնացինք, էսի շատ լավ ծախվում է Սան Անդրեասի GTI ավտոնը, մի քանի սերի առաջ ես սրանից առը ծախել էի, թո մետալիկը շատ էլ լիք, անաշ գույնը սենց սինուս ազում այս մետալիկը, գնացինք ժողովուրդ, հերիքը, պրոստը միատ մաքրելա պետ, կուպքով, լավ կեղտոտա, ես ինչ պայլուն արա, բայց լավնա, եղպար ջան, այսենց, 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 աղպեր ջան, մի հատ ժողովուրդ շուտ, ուրա գուպքեն, շուտ մաքրում ենք, մի քիչ, ժողովուրդ, այս երկու ավտոները մաքրեցի գուպկով, մի հատ շուտ արագի մեջ դնում ենք վաճառքի ու գնում ենք լիքը ավտոները առնենք էլի, բերենք ստեուրը մնա, աղբեր ջան, էսի մեր բանն է, բույիկ, աղբեր, չգիտեմ, ռեգարա, ռեգարարա, ինչա, սրան տալիս ենք 200,000 փող, դնում ենք 200,000 գինը, մյուսը շուտ, Audi R8-ը, Audi, Audi R8, ժողովուրդ, այսենց, արագի մեջ, այսա ենք դնում, գինը սրա դնում ենք, այսի, նու, 360 քանի հազար, դնում ենք 4, 5, 600 հազար, սյո, 600 հազար լես ենք դնում, այն երկուսը չի վաճառվում ժողովուրդ, ու արագի մեջ գնում ենք, այս մարդում փող ենք տալի, ու արագի մեջ գնում ենք աղբեր ջան ռինակ, եթե բաց լինի, հույս ունեմ բաց ռինակը, փակա, իհարկե, տենանք ինչա ասում կլենտը, կանաչի վրա եկավ, իհարկե կգային, ասա, սրան ինչ դնեի, երևի կառնեին, չասես էլի 100 բան տենց, 91,000, արա ատկազեց այ աղբեր ձերը առնում, ես մեր գալստուկով աղբերն է, մի հատ շուտ էս նիապլաչոնի ես չի տան տանք, ժողովուրդ չի տա, MyTax.com, ապլացից, արես ինչքան, նալոգ ենք տալի այ աղբեր, հարկ ենք տալի, սենց բան կլնի, բայց եկ ուշեց են է, որ Audi R8-ը գալստուկով մարդու, դա որ ասում է են, ստրիմին խիչ էր բան, պրադայց, մի անգամից 600 հազարով ծախեցինք ժողովուրդ, մյուսը, ես էլ է գալստուկով մարդ, դավայ, սկոլկը, 92, եղբայր, գնա էլի, գնա, գնացինք, այստե ինչ ավտոլնի առնում ենք, չէ, Audi S5-ը չենք ուզում, Q7-ը չենք ուզում, այս Dodge-ը շուտ, առնում ենք ուղարկենք մի հատ բանի մոտ, ներկած տեղեր ունի, տարգվածը 18,000, պրետլաժենի է, սյո, այս ավտոն ուղարկում ենք աղբեր ջան, այստեղ, մյուսը, Audi-ները չեմ ուզում հլվոր, R8 եթե լինի կառնեմ մի անգամից, օպա, նավիկ, նավիկով բացում ենք սա, ձեպեր բստրե, որ հետո մոյկի բանը բացենք ժողովուրդ, գնացինք շուտ, արագի մեջ, ստե ինչ ավտո կա անդե, չկա, ես կողմը, կլենտ վոֆիս է, կլենտ վոֆիս է, կսպասի կլենտը, կլենտը կսպասի ժողովուրդ, ավտոն ենք առնում ուղարկում, եսի չէ, գնացինք, ստե,
Մտնեց, օպա, մտնեց, լավ, այսա գնանք շուտ քնենք, հելնենք, բան ռինեկը կբացվի։ Ռինեկում նորմալ թանգանոց ավտոներ են լինում ժողովուրդ։ Ժողովուրդ քնեցինք, հելնենք, արդեն լուսը բացվել է, Audi R8, Helica R8, այն Porsche դզեց, նայեք էսա ինչ են անում ժողովուրդ ջան։ Շուտ R8-ը։ Ոչ խփածա, ոչ փչած աղբը ջան, 481,81,000, դավա 479,000։ Լավ, այսքան փողի մեջ $2,000-ի վրա ենք խոսում այ աղբեր։ Սյո, Audi-ն դզեց, ղրգում ենք ստե։ Մյուսը, ես առնենք հին BMW-ը, ինչա, չէ։ Ժողովուրդ, առնում ենք այս Porsche-ը թանգանոց, հին Porsche-ը։ Շուտ, արա, գինը տաս 171, տարգավածը 168,000 իհարկե։ Որ այս ինչ մի գինեն իշտում, սրան ուր կարամ ուղարկեմ։ Չեմ կարայր սրան ուղարկեմ, սրան պտի կշենք արդեն ժողովուրդ։ Գնացինք, սես մաշինու, արագացնենք, գնանք շուտ նրանք բանանենք ժողովուրդ, գաստու, գաստու, օֆիս գրազնի կլենտ օֆիս, ես ասախ կանենք։ Տեսակ ոնց մտա ժողովուրդ, ոնց եկա կանգնեցի, շուտ ռեմոնտ արա, միջև ռեմոնտ անեն, գնամ, տնամ կլենտը, եթե չի գնացել, գնացել է արդեն ոնց որ ժողովուրդ, ոչինչ, այստեղ մի հատ շուտ մաքրեմ, այստեղ մաքրեմ, աղբեր ջան։ Audi R8-ը սարքեցին արդեն, մյուսն էլ սարքեցին, ժողովուրդ, Audi R8-ն ու այս Dodge-ը սարքեցի, փչեցի, համաները դրեցի, սաղ արեցի ժողովուրդ, բերեցի, ստե կանգնացրեցի, այս այն Porsche-ն է բերենք, այստեղ 10 ավտո կամ ինչքան որ կարանակ տեղավորենք, շարում ենք, ու այսօրվա մեր սերիայի նպատակը հետ է, ու դնում ենք սաղ միանգամից վաճառքի։ Սև գույն ժողովուրդ ու փայլուն, սև ու փայլուն, սրա վրա շատ բաներ չի լինի ծունինգ անել, որովհետև ինքը հին ավտո է, այս հին ավտոների վրա բաներ կա չի լինում ոնց որ, գոնոշնի կոմպլեկտ, սվետ նամերա, պատվեսկա լավա, պատվեսկան մի քիչ իջացնելա պետք, մի քիչ չէ, լավ էլ իջացնում ենք, ուստանավիս նամերան աղբեր 2-3 ունենք, մեկը դրել ենք, էսի 4 ենք դնում, կալեսոն աղբեր ջան սպիտակ ենք դնում։ Սյո, գնացինք, ինքը սև, կալեսոն սպիտակ, հրաշք ժողովուրդ, հրաշք ավտո, շատ լավն է, օբ չխփես տոլբին, գնացինք, այսօր այսենց լիքը շարում ենք ժողովուրդ, հա, 196 էր ասում, 190,000-ով առանք, այ քեզ բան, այս ուղարկում ենք սարքելու, այս չեմ գուզում, այս հին BMW-ն արժի, 16,000 չենք ուզում, արա բաստե մի հատ նորմալ ավտո չկա, այս ի՞նչ է, մի քիչ անչորնի է, բայց դե, չէ, սյո, այս էլ առանք ժողովուրդ, այս էլ ենք ուղարկում, մի հատ էլ ա, պետք առնել հետները ստանել, բայց այս ի՞նչ արա, անկապ ավտո է երևում թուրքական թե ինչական, ստե այս ի՞նչ առնենք, բան չկա ստե առնելու, գնանք ռինըկ, ռայոն, գնանք մի հատ փորձենք։ Օ, ժողովուրդ, էս այն Audi TT-ն է, թե TTS-ը, Cabriolet-ը, որը որ միշտ լավ է ծախվում, բայց լավ խփած փչած է, դրա համար մենք մի քիչ էլ գինկ իջացնենք, 18,000, դավայ, ասում ադեկվատ եք, ադեկվատ պահեք մի քիչ ձեզ, ես ինչ ոչ ադեկվատ գներ եք ասում, 19,000, սյո, սյո ժողովուրդ, սրան էլ ենք ուղարկում, ա, սրան էլ չենք կարում ուղարկենք, սրան տանում ենք հետներս, գնացինք, այն ավտոյի վրա սարքելու բան չկա, լավ է, հեսա մինչև էս սարքի, սրան հանենք տանենք ժողովուրդ, արա, այս հենց աղբեր ջան, Fiat Abarth 500, գույնը մի քիչ փայլացնենք, սյո ժողովուրդ, էսի հատուկ աղջիկների համար այս ավտոն, ու ոնց թե ընդհանրապես էս ավտոն, այլ կոնկրետ էս հիմա մենք ինչ որ ունենք, գույնել ենք այդ գույն սարքը, բան վարդագույնի նման, այս փայլուն վարդագույնա տիպի մի բան, սրանք դնում ենք սաղ, սաղ չեն ու ինչ որ պետքա, նամերա աղբեր դնում ենք, բան ծիտիկ, դաժե համարներն ենք հատուկ իրանց համար, անում աղբեր ջան, ու սենց, այս բանդաժը չգիտեմ ինձ դուր եկե, չգիտեմ խի, մտնեց հա ոնց որ, ժողովուրդ, այս էլ սենց քնեցինք հելանք, հաջորդ օրն արդեն, բանը, օֆիս ենք շուտ մի հատ գնում, այս ավտոնը դասավորենք, որ այս աուկցիոնը սկսում է, քանիսն է ժամը, 7:25-ին սկսում է ժողովուրդ, ա, սկսել է արդեն, արա 5 PM, կարող է մի հատ գնանք մասնակցենք նոր, արի այս սրանով, որով, որով, արա,
Լավ, ոտով գնանք որ, գնանք, գնանք ժողովուրդ, գնալ պետք է։ Իմ աուդիկով աղբեր ջան։ Դավայ, Էդնա համարներով գաս դու։ Կուպից աղբեր ջան սկսել է արդեն։ Եփ հա սկսում։ Չէ, արա, 8 րոպե կա գնացինք, գնացինք այն ավտոների հարցը լուծենք ժողովուրդ։ Ա, AM-ը, PM-ը պետք է աղբեր մեզ 5-ից PM։ 5:00 PM։ Գաս դու։ Գնանք այն ավտոների հարցը լուծենք ժողովուրդ։ Չկապես։ Արա, գարա, գարակ։ Սա տեսակ ինչ են։ Վայ, ես քո արա բերեցի։ Լռվելու էր, հա, բագեր ելնելու։ Վատ են, արա։ Հեսա շուտ էսի հանեմ։ Լակ, հաղպեր։ Գլանեց ու մի քիչ մետալիկ մաշինա ինչ գույն դնենք։ Եկեք ես մեկը սպիտակ դնենք։ Սյո։ Գաս դու։ Ա, էսի BMW-ի, արա BMW-ի նման ա դեմը։ Ոբշ դեմը չէ, ինքը մի քիչ ինչ-որ պահիտակ նմանություններ ունի հին BMW-ներին։ Գնանք միաց ստուգենք աուկցիոնը։ Մեկ է տեսար սկսեց, արա, հլը միատ եկեք մի բան փորձենք, էլի։ Դնանք ստեից կերևը մեջ է ինչ ավտոներ կա։ Ժողովուրդ բա, արա, միատ էլ բակ ժողովուրդ։ Նայեք, մենք սենց տեսնտենում ենք, թե ինչ ավտոներ կա մեջը, ես ինչ ավտո է, արա։ Կրուզավիկը չենք ուզում, որ իզուր չսպասենք այդքան։ Ես ինչ ա։ Ես են Z4-ից ա, ես էլ Fiat-ա, ժողովուրդ, սյո, չենք մասնակցում։ Ես Fiat-ից ունենք, ես հենց դրանով եմ եկե, են երկուսը Z4 էլ թե ինչ, BMW են մեկ էլ, բան կրուզավիկ էր ինչ էր։ Նենց որ, արա ես ինչ բագ էր այախպեր, սյո, այդքան չենք սպասում էլ իզուր տեղը, չենք է մասնակցում, իզուր էլ բիլետը առանք։ Բա ժողովուրդ, տենում եք ինչեր ա լինում։ Վայ քո արա խփեցինք, բայց բան չեղավ, թեթև վրտելենք։ Ժողովուրդ, փայլում դեղին ենք դրես էլ։ Նու շատ ա փայլում մի քիչ, բայց ոչինչ, սաղսից փայլուն ենք դնում։ Ժողովուրդ, էս էլ սենց, էս էլ սենց, ուրեմն ունենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 հատ ավտո, մի հատ, նո, երկուսը իմնա, երկուսը չի վաճառվում, մի հատ էլ բերում ենք, որ 10 լրանա, որտեից ենք բերում, աղբեր ջան, որտեից ենք բերում։ Օպա, ժողովուրդ, Մերսեդես, հենց էս էլ տանում ենք, դավայ, գնացինք։ Շքամ ես ասում, աղբերս։ Դավայ, ասենք 86։ Ինչ կասես, միամիտ մի զրո ավել գրեմ 860,000-ով համաձայնվի։ Սյո, ժողովուրդ, էսի սենց։ Սրան ուղարկում ենք ստես, արգելու, շուտ գնում ենք, գնում ենք, գնում ենք, գնում ենք, աուկցիոնը մեզ պետք չի, տեսել ենք արդեն ինչ հին մար ավտոներ կան։ Մեկը լավներ են հին Fiat-ից, բայց դրանից արդեն ունենք, իմաց չկա։ Մենք այս սերիայի ցելը, ցելին համարյա հասանք, հեսա կհասնենք։ Այս ավտոն էլ տանենք, դե կանգնացնենք, շուտ թեթև մի հատ բան է, հեսա սարկած է համարյա աղբեր։ Սյո ժողովուրդ, այս հենց գլանցվի ու մի քիչ էլ մետալիկ կապուտ դրեցինք, բայց մի քիչ բացոտ կապուտ։ Արա, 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 այս հենց, տարանք։ Տարանը, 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 նայ, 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 նայ։ Ստեղ ոնց վռանք, որ չխփենք, աղբեր։ Ակուրատ նստնե, այս հենց։ Այս ավտոն էլ տանում ենք, դա էսա միտեղ կանգնացնում։ Ու ընդհանուր ունենում ենք 10 ավտո ժողովուրդ, սալոնի հայաթը։ Որից երկուսը չեմ վաճառում, մնացածը էսա կդնենք վաճառքի։ Ժողովուրդ, 10 ավտո ունենք։ Մի հատ ես շուտ արագ գուպկով մաքրեմ, համ նավիկ կլծվի ժողովուրդ, հետո որ կերխերը բացենք, արա ես ինչ բառեր եմ ասում, ինչ անեմ այդ բանի անում տենցա։ Ժողովուրդ ջան, այս մասը դուք չեք տեսնա, մի մտածեք։ Ժողովուրդ, ես բոլոր 10 ավտոները մաքրեցի, նայեք ոնց են պլպլում ու հույս ունեմ միչև գնանք քնենք, հելնենք, չեն կեղտոտվի, աղբեր ջան, շուտ մի հատ գնում ենք քնենք, հելնենք ու այդ սաղ 10 ճասը չէ, 8 ավտոները բանանենք, մի հատ նկարենք, գցենք վաճառքի ժողովուրդ։ Այս 10 ավտոն պլպլացրել եմ ժողովուրդ գիշերը, մի քիչ էլի կեղտոտվել են, արա։ Բայց էլի մաքրելու հավես չկա, էլ չկա մաքրելու հավես ժողովուրդ ջան, ինչ ենք, արա մյուսը կերխերա տալու, գիտես չեք։ Նկարում ենք, գցենք ծախենք, սյո, գնացինք։ Audi R8 սախրանից, Dodge աղբեր ջան սախրանից, Fiat աղբեր ջան սախրանից, Mercedes աղբեր ջան սախրանից, Fiat աղբեր ջան սախրանից, ես չի ծախվում, Audi TT աղբեր ջան սախրանից, ես Buick-ը արդեն կա ու Porsche աղբեր ջան
Sahranit. Aha, mi-a tenem că sper că lente în ciorul ești când auto unei jort. E solva meci. Ne pata că are link. Mă numai de nec vaci arhi și canes să mă apeles. Eu tara sunt in. Radeghi. Te numai că vaci arhi și o vurte și când auto unei încă și te vrem ca și hatelu. Hertov, Mercedes cupe. Mihoscova unul ce îngrum. Mercedes. Cine gărume în ketcane anul gelu, haveș că jaurt, cine denume în chesi, utanas nu tazar, utanas un opt și ne stă la vorecteres, mihicesc om în com, che elenc ban, inna sun hazar, jump in elia sing ban, ai scom în com, e inșcane în denume, el cu aurazar. El cu aurazar sa. Auzi tete, necară menac de neng, auzi tete, hărăș tete, ia să rande nume, inna sun hazar, Fiat Hinkaur Mini. Ne care denumeng, ai sah, ce knerike gejvene sa aftoi hamar, ham guni, ham aftoi hamar. Bahamanele, zitik! Fiat Hinkaur Mini, Fiat Abarth Mini, Hinkaur Tench, Mihoskov, denumeng Hoski, Karasun Uthazar. Sens, Esmius Fiat, ne care denumeng, ai sah, pergean, ham hashvenger cu Aurazar Anastel, denumeng, Chorsaur, Yeresun Hazar. Miuse Porsche jour, Porsche ne care ne-i denum. Porsche ne care denum, că și în stele nu haur, eu tana sunt ca haur, tana sunt azarem hașfum, veredi veraim că lura stum, ce ghidem hei, ten slava. Nu e cu aur hazarem ca hașfum, Mihoskov, denum, ciorsa aur hazar. Essence, miuse, Audi e rut, Audi e rut, are ese rut, cere, carmir ne riech pe aici. Eși hașul meu în caur hazar, n-aș trebui să rândunem în caur hazar. Este un encuri și aftoner. Doge, jaur, doge, doge în care. Doge în care. Aia sa doge în care. Xan hazar în caur tas, denume în numi Hoskov, denume în hitsun hazar. Jaur, ut hafto de link, ce va jarchi? Make el cu irec, cior, sing, veți, eu tut. Dacă ai inchea ca atare, carum e normal, ori ai inchea calentele în galis, da, vai ce, și cam e suzum, și cam e scarum tas, și ori, ima carum e stahi ahper, utana stui în nazar, atcazați, esper ahper, și cam e suzum ahper, ai si auzi ne suzum, carla sunt utazar, vă rog zibi vatci, ocut anume, paradați, să le devăși, Porsche, și cam e sasum, mărachirjan, babulea, Eco au ierut hazar, radeghi. Neroh călnes, faci radeghi. Te-ai scopit arta ai velu amor. Inăsunut hazar. Atcazați. Ia, ghidie, auzi ierut imotei, că carmir pailun. Ei, bratan. Ei, bratan, nu vei hosu, mără. Inca au ricun ercu hazar, atcazați. Sio, mecăți aheți în carte, n-auzi tepten jovurt. Ekeg, este amețeg. Te n-a scris la bană, mi-a tăcut next gang. Inge auto nerican, esor. Jord Michev mi-a tăcut că lent te dai că next gang. Că lent vă ofis, ha, că spasi că lente. Șut stu gumen gang. Da, vai, alto, vai, spanov. Azo tocta camas, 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 ai este cangni. Sens în cam jord, te numesc inge es fiata cencuzum, es cencuzum. Auzi e rutka. Ce e jaurt, genațing. Normal, auto ce carahper. Nu car, auzi e rutka bana, bai de treaniți unen, kenzima. Treaniți e puzen, banca, în carahper, jan. Treamar, ima șut galis în carten, calentarin. Esor va aucționa mel normal bancica. Calentarin mi-a spasar geng. Da, vai, asa curas. Kezi memelion pohkuenas. Vezi auricum veți hazar. Atcazați. Să le devăși. Ora să aftă i vrășate. Ai smorcură veșni la poval, nu mă pe. E să încăm tenang. Hit utana sunt hing. E mărea kirgeana, aș chise să îngaj. Eli hete ca vora, utana sunt in nat cazăți. E si eli hete ca vora, poșmanele aș chis. Gândați povert, ce ți-e cav? Ce, utana sunt iot. E tervert, are în bar rozăvi aftoi mot ahcica, că mi-a gândat tenang că la incea asum. Atcazați. Aziz, Karasunut, Karasunov cătam. Xanirek, Radeghi, Tavaice, Usim, Babulena, Shkame Stali,
Ara aghpir 100.000, 200.000 եմ ասում, դու 100 ես ասում, ձեռ ես առնում։ Մի 20-ինչ ես էլի այդ մեծ փողի մեջ, ասենք հա։ Ես էլ 200-ից 2000, չէ, դավայց երա դեղեք։ Շտոտը ժողովուրդ։ Այ քեզ բան, 300.000 արժի տանք 300-ով։ Պրադաց։ Պրադաց ժողովուրդ։ Սմեր ժակետով ես կապիշոնով աղբերնյակը տենանք 727.000 ժողովուրդ։ Պրադաց։ Էժանով տվինք, բայց ոչինչ, արա գալուստուկով։ Իա, այս օրը ես ինչքան աղջիկ եք այս ռոզվի ավտոյի մոտ։ Ինչքան ես ասում։ 17 հատկացած։ Սելեդը վշի։ Արա մի նման ես ինչքան աղջիկ եք կան։ Ժողովուրդ, չի, հա, չենք հասցնում 18000, չէ, չենք հասցնում, սպասար։ Արա այսեն կարջ, արա այսեն աղջիկն է վախ, արա։ Էսի եկա փող ամնենում սրան, քարտուղարուի աշխատում, աղբեր մի հատ հարուստի մոտ։ Չէ, լավ, ես էլ սրան էլ չդ։ Արա աղբեր, ասենք, քի քեզ էս ռոզվի էս աղջիկ ավտոնը չի դա պետք։ Թե ասենք նվեր ես ուզում անես բան։ 22000։ Չէ, արա, է։ Գալստուկով աղբոր, այսին քաչար գալստուկով, նա կարճ մազերով էսի այդքան փող չի տալի։ 110000 ռադեղի։ Որա քիթս մտավարը։ Դավայ։ Քես տենանք։ 112000 ռադեղի։ Քուրս։ Բժշկի ավտոյա, աղբրես։ Արա իրա գնից էժան ա ուզում, հորը սարև ձեռ են առնում։ Այս էլ մեր սիրած պերսոնաժներից մեկն է, որ ունքերն ու բեխերը իրար կապած տենց ոնց որ բանը լինի։ Մեզ 20000, էսի 30-ը տալի, մենք դրել ենք 50, պրադայց ոպշեմ, էսի քորը փոշման հետ գնաց։ Ազիշ ճան, որ դու եկել ես ես պորշի մոտ, ձենգի ես 257, ռադեղի։ Արա ես ճայլը ինչ մի, արա մագույա պադում ես, գնաց, արա գնացին երկուսն էլ, էդ էր ձեր պադում ես 200000, աղբր 90-ը ասում, հատկացած։ Մրակիր, դու որն ես ուզում, Մերսեդեսը, Ներսեդես, ինչ Ներսեդես, դենց լավ չի, դուրսեդես դնեք, աղբր, Ներսը որն է, Մերս, արա։ Անցել են ավտոյի էժանով տվինք ժողովուրդ, հիմա պետ չի շատ էժանով տալ էլի։ 230-ը ասում, իհարկե ոչ, ինչքան ես ասում, աղբրս, դու Ղազախստան տանելուց կելնես ես ավտոն։ Դե 90 ռադեղի, չտարար ավտո դու Ղազախստան այսօր, համենայն դեպս այդ ավտոն չտարար, ասենք ձեռ են առնում, մի քիչ որ քիչ ասեն, խելքին ադեկվատ գին ասեն, սենց ասած, կոպիտ չեմ վիրավորի էլ, այդպես կոպիտ չեմ վերաբերվի։ Իրանք էլ պատի չեմ այդ վերաբերմունք ցույց տան, աղբեր ջան, հատկացած։ Որը մենք էլ ենք մարդ, ուզում ենք լավ փող մնա մեջը, այն ավտոները նենց էլ էժանով տվինք, բայց այն աուդի R8-ը այդքան էլ էժան չտվինք, հատկացած։ Այս մարակիրը հիմա էլ այս մերսեդեսը չկպավ եկել է այս ռոզը բի մաշինի կուշտը, հատկացած։ Արա ուֆ, լուչը ֆռանկ ես կողմից, ուֆ, լուչը վաբշե սենց կողքից, լավ լուչը այ սենց դեմքին մենակ, շկամ ես ասում։ 213 հատկացած։ Արա ես բան, GTI-ի ավտո լավ պտի ծախվեր, շտոտը վրոձը, հատկացած։ Ուր, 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 ուր ես մտնում, արա ստետ ուրմ է մարդ կայ ուրիշ էլի, ես են ունքեր բեխերն է, սրա ածականը տնեմ ենք բեխեր, սլետ ուշի։ Լավ ժողովուրդ, լրջանում ենք մի քիչ, չեն առնում, նորմալ ինչ են ասում, ձեռը կառնեն, էդի կատակը մի կողմ ձեռը կառնեն ժողովուրդ, դե մաքրած, պլպլացրած, ծյունին գարած, գույնը տեղը, բժշկի ավտո, ինչ բժիշկ, սալոնի ավտոյ է այաղբեր, 110000, շկամը մեջը մնում, 10-20000, ծախ եմ աղբեր, ներվես գնաց, թոր ռադեղնը գնա այդ ավտոն, ես կոլայի բաները գալի, արա խմում թափում ես դե, կեղտոտում են մի բաներ, արա, ու է տենց անկապ գներ են ասում, եկեք, էստի ամեցեք, էստի ամեցեք, ծախանիս տանք նավսյակի, էստի ամեցեք, արա ես պորշը գոնե լավ գնով ծախին կայ աղբեր, հլ ես պորշին նայի, արա, ինչ են տալի,
Ո՞նց կարելի է այս Porsche-ը ինչ տալ, հələ տես քնայի մի հատ։ Ու հերիքա գնաց, լավ դե։ Ինչտո՞ւ ես ասի գնում արդեն, եկա ֆռած մի կռու գարեց գնաց։ Դե 300,000 տաղ գնա ժողովուրդ 251,000-ով, թող գնա։ Համարը 2 միլիոն դզել ենք, ես է ծախին կդզվի 2 միլիոնը։ 70, արա իրա գնից էժան ա ուզում, կարող այդ ձերը առնում, արա։ Մնաց 2 ավտո ժողովուրդ, 8-10 ավտո էր, 8 վաճարքի էր, 8-ից մնաց 2-սը։ Ճիշտ է, շատ էժան ենք ծախում, քիչ ա մեջը փող մնում, բայց դե ոնց որ շատի մեջ, այդ քչով մենք մի քանակով ենք աշխատում, հասկանում եք։ Դե, ուսուր գնաց, արա։ Ժողովուրդ, չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, հավանել վիդեոն ու տարածել։ Ատկազայց իհարկե։ Էստի համ, արա, մեկնեկա, եկելա սիրացին ընկերուհուն սիրուն ավտո առներ, ռոզովի պուճուր, 23,000, մեջ 400,000 ես ուզում մնա, հա։ Դավայ, քեզ էլ նիտ ավտոն, մնաց ես GTA-ին, գոնա 2 միլիոնով դզենք, կդզենք, ինչքան էլ որ 70,000-ով էլ ծախենք, նոր տալիս էին, բայց ախր իրան 80 քանի հազար նստել է վրեկներս, եթե չեմ սխալվում, չի կարելի էլի ասենք։ Մտնեց, արի, օրվա վերջա, աղբեր, արի, լավ գնով տար, 78, ժողովուրդ, թող ես մի ավտո մեջ մինուս անենք, բայց 2 միլիոնով դզենք, պրադայց, մենք այսօր 10 ավտո դզեցինք, այս են սալոնում տեղ չկար, սալոնի հայատը լցրել էինք, 8-ը ծախեցինք ճիշտ էժան մի հատնել, բան, բայց օբշի օգուտ արեցինք, հիմա գնում ենք քնենք, սախրանից անենք, մի խոսքով, այս սերիայի նպատակին մենք հասանք, հաջորդ սերիայում տնանք ինչ ենք անում ժողովուրդ, հաջորդ սերիայում արդեն կերևա, ավելի շատ պետք է լստենք, ավելի լիքը փող աշխատենք, ավելի շատ, հիմա 2 միլիոնը արդեն անցանք ժողովուրդ, սա քնի հելի մի հատ էլ մենյուից սախրանից անենք, սախրանից, դե ինչ ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, լավ սերիա էր, լավ օգուտ արեցինք, հետաքրքիր էր, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդեոն տարածեք, մի խոսքով ակտիվ եղեք ժողովուրդ, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։